Դեր չհասած կերասը ցանկապատի վրա է, 2 օր առաջ տեղացած կարկուտն էլ չի հալվել։ 3 օրից ավել անցել է, մինչև օրս էս կարկուտը լհարի մի չի հալել։ Հունիսի 29-ին տեղացած կարկուտը մեծ վնաս է հասցրել Շիրակի մարզի Արթիկի տարածաշրջանի Եվանի համայնքի գյուղերին։ Աշնանացան ցորենի և Գարնանացան գարու ցանքերը տապալված են։ Մոտ 20 օր հետո քաղելու ենթակա ցորենն այսօր անպետք է դարձել։ Լերի ցորենը լսած է տակը, նույն բանն է մնացած ցանքի վրա, նայ։ Հասկը դարդա, կայնաձև վերեն 2-ից գետը քեննի այսօր եկած։ 79-ամյա Կալիպսե Պապոյանն աշնանը վարկեր վերցրել վարու ցանքարել։ 3 տոննա ցորեն էր ակնկալում, որ մի քանի րոպեում ոչնչացավ։ Արել եմ ծորինը, պատանտը, պետաբել եմ, մին 10 մեն ապարը չուրուլ ես պատ։ 1 գրամ ալուր, 1 գրամ ծորին, աշխատանքի տեղ չկա, բան չկա, ես ինչո պայեմ է 10 մեն ապարը։ Կարկտահարությունից հատկապես տուժել են Անի համայնքի Մարալիկ, Ձորակապ, Լանջիկ, Սառնախփյուր, Ջրափի համայնքները։ Բացի հացահատիկից վնասվել են նաև կարտոֆիլի ցանքատարածությունները։ Սրանցի լավելորդը ցածկադարելը, քանի որ տեսնենք բույսը մեռած, մահացած։ Այստեղ վնասները տեղեր կան հասնում է մինչև 100%-ի, տեղեր կան մինչև 70, մինչև 30։ Մարզային հանձնաժողովը 1+1 ուսումնասիրում է բոլոր վնասները։ Տուժած համայնքների կրած վնասի ամբողջական գնահատումը պատրաստ կլինի մի քանի օրից։ Մոտ 1 շաբաթ է գրեթե ամեն օր կարկտարության դեպքեր լինում են ու ցավոք ամեն կարկտարության դեպք իր վնասներով միշտ գրեթե բարձր է, 100%-ի է հասնում, հացահատիկի վնասը 100%-ի է հասնում արդեն։ Բերքը կորցրած գյուղացիներն ակնկալում են կառավարության աջակցությունը։ Ալա Բաղդասարյան, Խաչատուր Գևորքյան, ժամը լրատվական։